Եւ ահա սուլեց Նալբանդյանը գնդակով։ Նոայի ֆուտբոլիստներն են, Սանգարեն որոշեց հետ փոխանցում կատարել, բաց էր թողել 8 հանդիպում վնասվածքի պատճառով Վիրջիլ Պինսոնը, հարվածում է Վիրջիլ Պինսոնը եւ Անատոլի Այվազովը։ Ֆերեյրա, Գուստավո Սանգարե, փոխանցում Գոնսալո Գրիգորիուին, Վիրջիլ Պինսոն եւ Անատոլի Այվազով։ Կարեն Նալբանդյան, հարվածում է Նալբանդյանը, գոլ! Նպատակային հարված Կարեն Նալբանդյանի կողմից եւ հաշիվը բացված է։ 25-րդ րոպեի դրությամբ Վանը ստանում է հաղթողի կարգավիճակ։ Օդեինկա հեռվից է հարվածում, Օդեինկա գնդակի մոտ էր, բայց հարվածում է Նալբանդյանը, բայց Օգնեն Չանչարևիչը այս անգամ որսաց գնդակը։ Վիրջիլ Պինսոն բարձրացավ Գոնսալո Գրիգորիուն, Պինսոն բարձրից փոխանցում, հարված, գոլ! Էլդեր Ֆերեյրան վերականգնում է հաշվի հավասարությունը։ Ջալի Դրամե շատ լավ ազատվեց մրցակցի հսկողությունից, Մոմո Տուրեն մտավ տուգանային հրապարակ, Մոմո Տուրեն, հարված եւ Գոնսալո Սիլվան հեռացնում է գնդակը։ Կար խաղից դուրս վիճակ, ամեն դեպքում չի սուլել մրցավարը, որովհետեւ գնդակով Վանի ֆուտբոլիստներն են եւ հակագրոհում են Կաջալի Դրամե։ Կաջալի Դրամե նահանջեցին Նոայի խաղացողները, Իզուչուկվո, Կոնկվո, Արսեն Սադոյան, Սադոյան շատ լավ ներփոխանցում է, գոլ! Մոմո Տուրե։ Չկար խաղից դուրս վիճակ։ Հովհաննես Համբարձումյանը եւս բարձրացրել էր ձեռքը, բայց ամեն ինչ ճիշտ էր։ Ահա այս կրկնապատկերից եւս կարող ենք համոզվել, Սերգեյ Մուրադյանը փակել էր խաղից դուրս վիճակը, թերացան Նոայի պաշտպանները։ Հրապարակ Բրունո Ալմեյդան, հարվածում է Բրունո Ալմեյդան եւ Անատոլի Այվազով։ Մուրադյան եւ կորցնում է գնդակը Սերգեյ Մուրադյանը։ Առաջ է շարժվում Օկոնկվոն, մտավ տուգանային հրապարակ եւ բարձր հարվածեց Զուչուկվո Օկոնկվոն։ Բարձրից փոխանցում տուգանային հրապարակ, Սիլվա, վտանգավոր է, Գոնսալո Սիլվա, գոլ! Սադոյան անցավ Ֆերեյրային, Արսեն Սադոյան փոխանցում Օկոնկվոյին, Նալբանդյան եւ դարպասացողն է փրկում Նոային։ Շատ լավ պտտեցրեց գնդակը Կարեն Նալբանդյանը, մոտ էր հաջողությանը։ Եվ վերջը ավարտված է հանդիպումը, սուլում է Էնրիկ Նալբանդյանը։ Վան Նոա խաղում հաղթողը պարզ չդարձավ, Նոայի չեմպիոնությունը հետաձգվում է։